Վաճառվում է 2006 թվականի արտադրության Nissan Pathfinder, գույնը սև, վազքը 82,000 մղոն, փոխանցումատուփը ավտոմատ, շարժիչը 4 լիտր աշխատանքային ծավալով բենզինային, մեքենան համալրված է ABS, ESP, Parktronic և հակաառևանգման համակարգերով, մեքենան ունի անվտանգության բարձիկներ, բորդ համակարգիչ, կլիմատ կոնտրոլ, կրուիզ կոնտրոլ, կենտրոնական փական, ղեկը կարգավորվող հիդրավլիկ, հայելիները էլեկտրակառավարվող, հակամառախուղային լուսարձակներ, անվադողերը նոր, անվահեծերը 16 դյուիմանոց, ապակիները մքեցված են, սրահը ձայնամեկուսացված, մուլտիմեդիա համակարգը բարձրորակ, մոնիտորով CD և DVD նվագարկելու հնարավորությամբ, մեքենան աշխատում է նաև գազով, գինը 13,000 ԱՄՆ դոլար, հնարավոր է փոխանակում, հեռախոսահամարներ 091 66 00 60 և 093 02 68 03.